Ջերմուկի քաղաքապետի ձեռքին իտալական հայտնի Չերամիզի անկերության արդեն Ջերմուկի խորհրդանիշով բաժակն է։ Միշտ ցանկացել են, որ առողջարանային քաղաքը բրենդային նմուշ ունենա։ Փնտրել են հարմար, ոչինչ չեն գտել։ Շուտով սակայն Ջերմուկը նրբաճաշակ բրենդ կունենա։ Գագիկ Ծառուկյանի հիմնադրած Մուլտիգրուպ կոնցեռնի եւ իտալական հայտնի Italian Stoneware Holding-ի ջանքերով այստեղ կերամիկական սպասքի արտադրություն կհիմնվի։ Կարծում եմ դիզայնը շատ ճաշակով գտնա, թե Երևանիկը, թե գույները, թե ես։ Բարի շրիֆտը։ Also our brand is very famous also in all USA։ Բոլորի համար անակնկալ կլինի, որ նախագիծը իրականացվի Ջերմուկում, Չերամիզյան հայտնի է ամբողջ աշխարհում, մեր հիմնական վաճառքը ԱՄՆ-ում է, արաբական երկրներում, արդեն նաև Ռուսաստանում։ Երբ հայտնվի արտադրված է Ջերմուկում մակագրությամբ սպասքը, անակնկալ կլինի շատերի համար, նաև էլ ավելի կմեծացնի Ջերմուկի վարկանիշն ու ճանաչելիությունը։ Ջերմուկի բաժակները հայկական կոլորիտի եւ իտալական ոճի խառնուրդ են։ Արտադրանքը լինելու է Չերամիզիա պատրաստված է Ջերմուկում ապրանքանիշով։ Պոլիդորին եւ Հովանիսյանը նույն համոզման են, գործակցությունը մեծ հաջողություն կունենա։ Գագիկ Ծառուկյանն անձամբ է ողջունել առողջարանային քաղաքում գործարան բացելու նախաձեռնությունը։ Մենք շատ հարցերում բնավորության նույն գծերն ունենք։ Մի բան որոշում ենք եւ իրագործում։ Ունեմ այդ գործը կստացի որ։ So that will be a success the major. Absolutely. Չերամիզիայի տեսականին լայն է ապրանքներն աչքի են ընկնում բացառիկ որակով եւ ամրությամբ։ Այստեղ էլ որակով սպաս կպատրաստենք, ասում է Պոլիդորին։ Սարքավորումներն ու հումքը բերվելու են Իտալիայից։ Ջերմուկում նոր գործարան եւ աշխատատեղեր բացելու առաջարկը եղել է Վարդան Հովանիսյանին, որը ներկայացվել է պարոն Ծառուկյանին։ Համայնքը զարգացնելու գաղափարը Գագիկ Ծառուկյանը ողջունել է անմիջապես, քանի որ կարծում է կորոնավիրուսը չպետք է կանգնեցնի աշխարհը, նաեւ համավարակի ժամանակներում պետք է առաջ գնալ։ Դրա համար էլ պարոն Ծառուկյանը որոշել է այս բարդ ժամանակահատվածում երկու նոր գործարան հիմնել, մեկը Ջերմուկում է։ Մինչև տարեվերջ Հայաստանում նաեւ կսկսենք իտալական մակարոնեղենի արտադրություն։ Ջերմուկի նոր բրենդը կդառնա։ Եվ մենք կունենանք բրենդ հանքային ջուր, մեր Ջերմուկը, եւ կունենանք մեր բրենդ կերամիկան, որը պատրաստվել է Ջերմուկում։ Արտադրամասը հիմնվելու է 3000 քառակուսի մետր տարածքի վրա, որտեղ արտադրվելու է լիցքի մեթոդով պատրաստվող սեղանի կերամիկական սպասք։ Արդյունքում բացվելու են նոր աշխատատեղեր, նպաստելով տնտեսության աշխուժացմանը։ Առողջարաններում ոչ բոլորն են կարողանում աշխատել, եւ ինչի՞ չէ, որ այսօր աշխատատեղերը, որ այսօր համար մեկ խնդիրն է մեր համայնքում եւ կունենանք այդ։ Հիշեցնենք, Մուլտիգրուպ կոնցեռնի եւ Italian Stoneware Holding-ի առաջին ներդրումային ծրագիրը կյանքի կոչվեց նախորդ տարի, երբ Արինջ Մոլի հարևանությամբ բացվեց Չերամիսիա գործարանը հագեցած միջազգային չափանիշներին համապատասխանող վերջին սերնդի սարքավորումներով։ Կարծ ժամանակում համատեղ արտադրանքը մեծ հաջողություն ունեցավ, ասում է Ֆեդերիկո Պոլիդորին, եւս մեկ անգամ վերահաստատելով Գագիկ Ծառուկյանին վստահելով են եկել Հայաստան եւ չեն սխալվել։ We was in Georgia. Այս նախագիծը պետք է իրականացվեր Վրաստանում, այնտեղ է, երբ պարոն Ծառուկյանը զանգարեց եւ Հայաստան հրավիրեց։ Շատ արագ կյանքի կոչվեց այն նախագիծը, որը կոչվում է Չերամիզիա։ Սրանով Գագիկ Ծառուկյանը նպաստեց ոչ միայն հայ-իտալական հարաբերությունների խորացմանն ու ամրապնդմանը, այլև բարձրացրեց Հայաստանի հեղինակությունը որպես զարգացող տնտեսություն ունեցող երկիր, եւ դա միայն պարոն Ծառուկյանի շնորհիվ։ Ջերմուկի գործարանը նախատեսվում է բացել մինչև տարեվերջ։ Խոսքը գործի վերածելու առաջին քայլերից մեկը համատեղ հուշագիրն է՝ ջերմ ձեռք սեղմումն ու սկսած գործի հանդեպ վստահությունը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։